Ինչ սկսվավ ես համավարակը, առանձին հայտարարելուց հետո, ուրի մնացի բանգործ։ Սենց տարբեր աշխատանքներ եմ անում, որվա պատահած էլ եմ, որ կստացվի զոդում կանեմ, որ կստացվի նույնիսկ խոսքոր եմ, ասեմ, սենց էլ, որավարցում եմ, հիմնականում աշխատում։ Ամեն աշխատանքը անկախ խատեցել է, կարող մի օր, երկու օր գործի, նրանից հետո մի 20 օր ընդհանրապես չլինի։ Հետո նորից մի գործ ստացվի, նորից անենք, նորից գնացելի կարող մի շաբաթ գործ չլինի։ Անկանոն է, անկախ խատեցել է։ Չէ, ոչ մի տեսակի օգնություն չենք ստացել, ոչ մի տեսակի օգնություն։ Բացառությամբ կոմունալ վճարների այդ ծրագրից ենք օգտվել, որ համընդհանուր բոլորն օգտվել են այդ ծրագրից։ Մնացած բոլոր ոչ մի տեսակի ծրագրումս չկա։ Իրենց անդամներից ինչ-որ մեկը ասեց, որ այս համավարակը կարելի է ներկայացնել որպես պատերազմ։ Ես մտածում եմ պատերազմի ժամանակ պատերազմը պետք է բոլոր իրենց քաշի վրա զգան, բայց այդպես սովորական շարքային քաղաքացին զգում է այդ իրավիճակը, բայց վերևի օղակներում հանգիստ պարգևի վճարներ են ստանում, հա։ Նորմալ ապրում են, իհենց իրենք ընդհանրապես տարբերություն չկա կորոնավիրուսից առաջ թե հետո։ Դա երևի ավելի է լավաց է իրենց կյանքը, շատ ավելի լավ, բայց սովորական շարքային քաղաքացին համճապես զգում է ծանրություն իր վրա։ Հա, վերջին միջոցառումը նկարել է մարտի 13-ին։ Փոքր հույս ունեմ, որ կկարգավորվի, բայց եթե սենց գնաց, այս ձևով գնաց, ավագին դժվար կլինի, քանի տակ է եղանակը, գործելի հնարավոր է գտնել, բայց որ եկավ արդեն աշուն, անցանք ձմռան, ագին տխուր վիճակ կլինի։